հարցնենք, թե ինչ է կրթությունը, շատերը կասեն, որ կրթությունը սովորական կարդալ, գրել, հաշվել, իմանալն է։ Սրա մասին նաև թյուրըմբռնումներ կային դեռևս 20-րդ դարում, երբ կրթությունը որպես իրավունք առանձնացվեց, և մի շարք միջազգային կազմակերպություններ որպես այդպիսին սկսեցին քայլեր կատարել փակելու այս բացը։ Ինչ տեղի ունեցավ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջին անգամ փորձեց ասել, որ կրթությունը դեռևս գրել, կարդալ և հաշվելը չէ, նույնիսկ կյանքի հմտություններ սովորելը չէ, մեթոդաբանությունը, կրթական ամբողջ բովանդակությունը, ուսուցիչների զարգացվածությունը, ուսուցիչների մասնագիտական անընդհատ շարժը, աճը, ուսուցիչների աշխատանքային պայմանները նույնիսկ, և միջավայրը, ֆիզիկական, հոգեֆիզիկական, սոցիալական և ամբողջ այդ փաթեթը ՅՈՒՆԵՍԿՕ-ն համարեց կրթություն։ Բայց այնուամենայնիվ այստեղ խնդիր կար մինչև 90-ականները, որովհետև նույնիսկ որակ բառը երբ գալիս էր միանալու կրթության իրավունքին, սահմանված չէր և էլի հարց էր առաջանում մեզ մոտ։ Օրինակ, եթե ինձ հարցնեն որակն ինչ է, եթե ես չիմանամ այն փաստաթղթերի բովանդակությունը, որոնք օրինակ գիտեմ, ես վստահաբար տալու եմ իմ սահմանումը։ Եվ նույն կերպ, եթե ինչ-որ այլ մարդու հարցնեն, նաև տալու է իր սահմանումը և վստահեն, որ մեր սահմանումները տարբերվելու են իրարից։ Եվ ինչ խնդիր առաջացավ, առաջացավ մեկ ընդհանուր շրջանակի խնդիր։ Ես այսօր կխոսեմ այդ շրջանակներից երեքի մասին, որոնցից մեկը առանձնացրել է հենց ՅՈՒՆԵՍԿՕ-ն, երկրորդը ՅՈՒՆԻՍԵՖ-ն է առանձնացրել, և երրորդը Տոմաչևսկին, ով ՄԱԿ-ի հատուկ զեկուցող էր կրթության իրավունքի և երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում, և կփորձեմ չառանձնացնել դրանք, այլ ուղիղ համեմատականներով և համեմատականներ տանելով ուղղակի խոսել դրանց մասին։ Նախ պետք է նշեմ, որ երեքում էլ որպես այդպիսին նմանություններից մեկը ներառականության կոնցեպտն էր։ Իհարկե, մեր իրականության մեջ պետք է նշեմ, որ ներառականության և ներառման կոնցեպտն այնուամենայնիվ ֆիզիկական տեսանկյունից է էլի դիտարկվում, բայց եթե ներառականությունը լայն տեսանկյունից նայենք, ապա պիտի ասենք, մեզնից յուրաքանչյուրի առանձնահատկությունները հաշվի առնել և կրթությունը հարմարեցնել հենց մեր կարիքներին։ Եթե անցնենք ավելի խորքային նմանություններին, բացի ներառումը, պիտի ասենք, որ միջավայրային խնդիր էր առաջ բերում երեք փաստաթուղթն էր։ Միջավայրը էլի բարի լայն իմաստով, ֆիզիկական իմաստով, և բերում էր ավելի յուրաքանչյուր երեխայի պատմությունն ու դրությունը հաշվի առնելը և կրթությանը հարմարեցնելը։ Ասվում էր, օրինակ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստաթղթում, որ երեխայի պատմությունը պետք է օգտագործվի և խթանի անձնական և խմբային աճին։ Այսինքն, եթե դիտարկենք հանրակրթության մեջ, ստացվում էր մի այսպիսի կոնցեպտ, որ երեխան իր պատմության հիմքի վրա ոչ թե պետք է խտրականացվի և խտրական վերաբերմունքի արժանանա, այլ պետք է դա միտված լինի նրա անձնական և խմբային աճին, այսինքն այս դեպքում նաև դասարանային։ Եթե այս տեսանկյունից համեմատականներ տանենք, ես կարծում եմ Հայաստանի արդիական խնդիրներից մեկը երեխաների սոցիալ-տնտեսական իրավիճակն է, որովհետև աղքատության մեծ մակարդակ կա Հայաստանի Հանրապետության հենց երեխաների աղքատության, եթե չեմ սխալվում, ՄԻՊ վերջին զեկույցում մոտարապես 29%-ի է հասնում մանկական աղքատությունը Հայաստանում և 1.9%-ի էր հասնում ծայրահեղ աղքատությունը։ Այս դեպքում և վտանգ է առաջանում երեխայի բռնության ենթարկվելու, և վտանգ է առաջանում երեխայի կրթությունից դուրս մնալու։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն մի քիչ ավելի պարզ լեզվով և հանրամատչելի լեզվով է տալիս որակի բաղադրիչները և երեքն է առանձնացնում, ասում է կրթությունը պետք է շարունակական լինի որպես այդպիսին, այսինքն ամբողջ կյանքի ընթացքում անհատը պետք է հնարավորություն ունենա կրթություն ստանալու, և առանձնացնում է դելորի երեք սկզբունքները՝ սովորել իմանալու համար, սովորել անելու և սովորել լինելու, բայց մի շատ կարևոր բան է բերում այստեղ կպցնում, որ ինձ համար իրական ելակետային է կրթության տրանսֆորմացիայի համար, ասում է հասարակությունները տրանսֆորմացնելու համար սովորել և հասարակությունները փոփոխելու։ Ինձ համար կրթության ոլորտը ավելի շատ հենց հասարակությունները փոխելու հարատև պրոցես է, ես այս գաղափարին այսպես փայլուն աչքերով եմ նայում ու դիտարկում։ Հետո տանում է մեկ այլ խնդրի, այստեղ արդեն գալիս է կրթությանը իրավունքի տեսանկյունից նայելը և կրթության ուղություններին իրավունքի տեսանկյունից նայելը։ Դպրոցի կառավարման և ադմինիստրատիվ մասը պիտի համապատասխան օրենքներով և իրավունքներով առաջնորդվի, այսինքն պիտի լինեն համապատասխան օրենքներ և հարմարեցված օրենքներ, որոնք կխթանեն կրթության իրավունքի իրացումը։
Եթե UNICEF-ի բաղադրիչներին անցնենք, UNICEF-ի առաջ քաշած փաստաթղթային բաղադրիչներին, պիտի ասեմ, որ ինձ համար ամենակարևոր այդպես ելակետը, որ զարգացում է տալիս որակի բաղադրիչին, ասում է յուրաքանչյուր սովորող դպրոցում կամ կրթական հաստատությունում իր առաջնային առողջապահական իրավունքը պիտի կարողանա իրացնել։ Երեխայի զարգացումը եւ ֆիզիկական եւ հոգեբանական պիտի դիտարկվի հենց դպրոցում։ Եթե այստեղ օրինակ բերեմ, պիտի ասեմ, օրինակ երեխայի քաշը իր տարիքին համապատասխան է զարգանում, աճը, նույն հասակի աճը, այսինքն այդ առաջին ֆիզիկական եւ հետո արդեն հոգեբանական խնդիրները կամ զարգացումը պիտի դիտարկվի դպրոցում։ Երբ ես էի աշակերտ, այն ժամանակ թեթև չափումներ տեղի էին ունենում եւ տարին մեկ օրինակ մենք բուշկետ էինք գնում եւ մեր զանգվածը ինչ որ քաշը չափվում էր որոշակի կերպով։ Ինձ համար սա կարևոր է, որովհետև բերում է մի այլ կոնցեպտի իրավունքայինության գաղափարի մեջ, կրթություն իրավունքների համար եւ իրավունքները սովորելու համար եւ իրավունքներն իրացնելու համար, այսինքն գործընթացում այսպիսի մի հետաքրքիր բան կա, որ Տոմաչևսկին է ասում եւ իրավունքայինության գաղափարն է հենց տանում, ասում է կրթության իրավունք, կրթության մեջ իրավունքների իրացում եւ իրավունքները կրթության միջոցով։ Իրավունքային ամբողջ գաղափարն էստեղ արդեն դուրս է գալիս, այսինքն մենք իրացնում ենք երեխան կամ սովորողը կարող է իրացնել իր ազատ խոսքի իրավունքը, ընտրության իրավունքը, առողջապահության իրավունքը հենց կրթական հաստատությունում եւ կարող է սովորել որպես քաղաքացի արդեն կամ որպես անհատ օգտագործել մյուս իրավունքներն օրինակ չափահաս դառնալուց հետո։ Էստեղ էլի շատ կարեւոր է այդ գաղափարն առաջ տանել, որովհետեւ եթե որակ ենք ասում, մենք որակը պետք է պատկերացնենք այսպես բազմանկյուն ինչ որ բան եւ որակը միայն մի բաղադրիչ չէ։ UNICEF-ն առանձնացրեց 5 բաղադրիչ, եթե UNESCO-ն ուներ 3-ը որպես այդպեսին եւ ավելի շատ ուղղություն էր դրանց կոչում, UNICEF-ն ասում էր 5 բաղադրիչ՝ որակյալ սովորողներ, որակյալ գործընթացներ, որակյալ միջավայր, որակյալ բովանդակություն եւ որակյալ արդյունքներ։ Այստեղ նաեւ վերջին արդյունք կարող է թարգմանվել ու ելի հանգում ենք մեր իրականությանը եւ այս պահին գտնվող դիսկուրսի քննարկմանը, որովհետեւ UNICEF-ը առաջ էր քաշում չափորոշչահեն թությունը։ Եվ ինչ էր ասում հենց որակյալ բովանդակության ու կրթական գործընթացների մեջ, ասում էր ուսուցիչը պետք է ունենա ազատություն այդ process-ներում հասնել վերջնարդյունքի։ Կա վերջնարդյունքը տրված, ուսուցիչին տվեք ազատություն, որպեսզի նա կարողանա հասնել դրան։ Եվ շատ կարևոր մի բան, որ սկզում մոռացա նշել այնուամենայնիվ, կրթությունը մեծ կոնցեպտ է։ Եթե մենք այսպես փորձենք կրթությունը որոշակի չափով չափելի դարձնել, չենք կարողանա կրթությունը չափել։ Եվ այս որակի կոմպոնենտը եւ դրա վերծանում ասվածը կամ վերլուծությունը եկավ կրթությունը չափելու։ Այսինքն ստեղծվեցին որոշակի ինդիկատորներ, այսպես ասած, նույն որակյալ սովորողը, ինչ է որակյալ սովորողը, ֆիզիկական առումով որակյալ սովորողը պիտի թերսնուցված չլինի։ Որակյալ սովորողը պետք է կոշիկ ունենա, որ օրինակ հասնի դպրոց։ Սրանք, այսպես ասած, ինդիկատորներ էին, որոնք ստուգելիս մենք կարող ենք ասել կամ մոնիտորինգ անելիս մենք կարող ենք ասել, օրինակ, սա կա կամ սա չկա։ Ու սա մեզ կստիպի, որ մենք հասկանանք, արդյոք այդ սովորողը կարողանում է իրացնել իր որակյալ կրթության իրավունքը։ Բովանդակության առումով, օրինակ, վերլուծություն կարող է արվել, դասագրքերը միտված են քաղաքացի կրթելուն։ Պրոցեսները միտված են քաղաքացի կրթելուն, ինչքանով է սովորողը մասնակցում դպրոցի կառավարմանը, իրեն առնչվող որոշումների կայացմանը։ Էլի արդիական խնդիր է, որովհետև կրթության ոլորտի դերակատարներն այնուամենայնիվ ոչ այնքան են այսօր ներգրաված փոփոխություններին, որոնք գալիս են, կամ քիչ ժողովրդավար է այնուամենայնիվ պրոցեսը։ Չեմ վախենա ասել այդպես, որովհետև ես վստահ չեմ, որ չափորոշիչների քննարկումները կհասնեն մինչև սովորողի մակարդակ։ Տոմաչևսկին ավելի խիստ էր։ Նախ Տոմաչևսկին գալիս էր նաև որոշակի չափով քննադատելու նախորդ փաստաթղթերը, ասելով, որ ամեն դեպքում UNESCO-ն բավականին ռոմանտիկ է նայում ամեն ինչին եւ դեռևս չի կարողանում սահմանել կրթությունը, եւ ամենակարևորը UNESCO-ն չեր դիտարկում հասանելիությունը, այսինքն ուսումնական հաստատության լինել չլինելը որակյալ կրթության մի մաս։ Առաջին հարցը, որպես այդպեսին, որ Տոմաչևսկին բարձրացնում էր, օրինակ, դպրոցը կա թե չկա, գիրքը կա թե չկա, ուսումնական նյութը կա չկա, ուսուցիչ ընդհանրապես կա
թե չկա։ Այս տեսանկյունից էր նայում եւ հետո անցնում էր օրինակ դպրոցում բուշկետի լինել չլինելը, սանհանգույցի լինել չլինելուն, գրադարանը կա թե չկա, ու այսպես շատ գուցե պրիմիտիվ թվան հարցերը կամ շատ հեշտ, բայց անցնում էր այն թեթև հիմնախնդիրների միջով եւ գալիս բովանդակային հարցերին, որոնք արդեն հենց ինքն էր առաջ քաշում, ասելով կրթության իրավունք, կրթության մեջ իրավունքների իրացում եւ կրթության միջոցով իրավունքների ուսուցում։ Ինքն առաջինն էր, որ այսպես դրոշակի նման դրոշակակիրներ, որ բերեց եւ ասեց, այո, իրավունքահենությունը պետք է լինի կրթության մեջ եւ յուրաքանչյուր սովորող իր իրավունքները պիտի հենց կրթության միջոցով եւ իրացնի եւ կարողանա սովորել։